Ինչպես հասկանում եք, մեզ Տիկին Սոֆի Դևորանն է միացել այստեղ, եւս փոքր Սոֆը չկան ու Նարան։ Դու ամենափոքրն ես։ Ճիշտ է, քանի տարեկան ես։ Բայց ես գիտեմ, որ դու 3 տարեկան ես։ Որն է քո երազանքը, ճուտ։ Ակլոր։ Դու ինչ ես ուզում։ Հա։ Մենք հյուրերով ենք եկել, ոչ մենակ, Տիկին Սոֆին է Դևորան։ Նայ, Սոֆան ի՞նչ ա վերել։ Նորհավոր, շնորհավոր, այս մի տոնին ոչած է պետ, ոչ կավոր, այս մի տոնին հարկավոր է տան խնձոր, նարինջ, բնդուկ չամիջ։ Կիսաբաց լուսամուտները ամփոփում է այս եթերաշրջանի արդյունքները, այսօր երեկոյան բաց չթողնեք երկրի գլխավոր թոքշոուն։